Հաջորդ ելույթը Լիլիթ Ստեփանյան, համեցեք Տիկին Ստեփանյան. Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, իրականում բոլորովին այլ թեմայով էր ելույթս, բայց լսելով ընդդիմադիր դաշտի մեր որոշ գործընկերների հայտարարություններ, չեմ կարող պարզապես չարձագանքել դրանց, իհարկե ցավալի է լսել, որ հատկապես քաղաքական հայտարարությունների ժամին են մեր որոշ գործընկերներ այդ շեշտադրումներով եւ այդ տեքստերով հանդես գալիս, այնուամենայնիվ ասեմ, որ Հայաստանի համեմատությունը Բաբելոնի հետ բավականին նոր բան էր, բայց ըստիս բացարձակ անտեղի։ Հետնել ասում եք, թե Բաբելոնի աշտարակը կապ չունի Բաբելոնի հետ։ Դա նույնն է ասել, որ Փետրվարյան հեղափոխությունը տեղի է ունեցել Մարտին օրինակ։ Դժվար է այս համեմատության լատետ կողմը տեսնել, բայց ամեն դեպքում ասեմ, որ հայն ու Հայաստանը կան, իսկ Բաբելոնը ոչ։ Ասում եք, որ մենք տարբեր լեզուներով ենք խոսում, եկեք կառուցողական դաշտում խոսենք, սիրելի գործընկերներ, մեզով է խանգարում, եթե մենք ունենք նույն տեսլականը, եթե մենք ունենք նույն նպատակը, այն է Հայաստանի Հանրապետությունը տեսնել զարգացած եւ հզոր երկիր, մեր տարբերությունը միայն մեթոդների եւ ուղիների մեջ է, եկեք համախմբվենք եւ հասկանանք ինչ ենք անում, չէ՞ որ մեր նպատակը նույնն է։ Առավել ցավալի է լսել, երբ ոչ աշխարհը, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետությունը իր ողջ ռեսուրսներով պայքարում է համավարակի դեմ, ընդդիմությունը ծաղրում է այս միջոցառումը։ Իդեպ նախորդ խորհրդարանում մյուս ընդդիմություններն էլ էին ծաղրում, իսկ սկզբանե անլուրջ եւ վատ արդյունավետություն էին կանխագուշակում այս ամենին։ Ասում եք, բա լավ է, որ Թորոսյանը սենց ասեց, բա լավ է, որ Փաշինյանը այսպես ասեց։ Ուրեմն ասեմ, որ կորոնավիրուսը գրիպի հետ համեմատել են ոչ Թորոսյանը, ոչ էլ Փաշինյանը։ Խնդրում եմ, հետևեք միջազգային մամուլին։ Եվ ես ներողություն եմ խնդրում վարչապետի կողմից, որ մարդկությանը եւ բնությանը անհայտ այս վիրուսի մասին 2020 թվականի մարտ ամսին ճուներ բազմապողմանի եւ համապարփակ գիտելիքներ, որպիսի կարողանար լուրջ այդ միջոցառումները արդեն իրականացնել Հայաստանի Հանրապետությունում։ Որքան էլ որ ընդդիմությունը զարմանալի թվա, բայց համավարակը ոչ մեկիս երազանքը չէր, ոչ մեկիս նպատակը չէր եւ ոչ մեկիս շահերից չի բխում։ Եվ կանխատեսել, որ համավարակ այսպիսի թափ կհավաքի, թերևս չէր հաջողվել աշխարի ոչ մի պետության։ Լավ, մենք ենք վատը, մեր կառավարությունն է վատը, մեր միջոցառումներն ենք վատը։ Բերեք մի երկիր աշխարհում, որ այս հարցում ունի տենց բացարձակ լավ վիճակներ։ Դուք հետևել եք Վրաստանի թվերին, դուք ճանոթ եք Ռուսաստանի թվերին, Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդ իրադրությանը ճանոթ եք։ Ես չեմ կարողանում հասկանալ, ինչն է մեզ խանգարում, որպեսզի մենք իսկապես կառուցողական աշխատենք այնպես, ինչպես որոշ հանձնաժողովներում դա տեղի է ունենում։ Ինչ հետևություն պիտի անի շարքային քաղաքացին այս ամենից։ Չգիտեմ, այդ դավաճան բառն էլ քիչ օգտագործեք, իսկապես շատ եմ խնդրում։ Ձեր հայրենասեր քաղաքական այրերի կենսագրությունը նորից կարդացեք։ Հայդեպ ամենամեծ գույնը նա է, ով չի տեսնում։ Այդ թուրք, թրքասեր, թրքահաճո, տգետ, անգրագետ, դիլետանտ, անուղեղ, դավաճան, ուրացող, անտարակույտ, երբևիցե այնուամենայնիվ քանզի վասնզի, եթե ձեզ թվում է, որ այս բարերով իշխանությանը վիրավորել ավելացում է ձեր կամ ձեր խոսքի քաղաքական կշիռը, ապա դուք թերևս ճիշտ եք, դա ձեզ միայն թվում է։ Հաջորդ ելույթը